Բարև ձեզ։ Սիրելի այրենակիցներ, սիրելի ընկերներ, ես նկատեցի, որ չափազանց ակտիվ, բուռն եւ ինչ որ իմաստով ոչ սթափ արձագանքներ ներկայացվեցին հնդիմության կողմից նախաձեռնած գործողությունների վերաբերյալ։ Իսկ գործողության իմաստը, որ շատ կարճ այսպես ձևակերպեմ, վերաբերում էր այս քառորյա կամ հերթական մի խոսքով նիստերին ազգային ժողովում մասնակցելու փոխարեն շարժվել Արցախ, տեսնել այնտեղ ինչ իրավիճակ է եւ կարծում եմ դրա մեջ նաեւ տրամաբանությունը նրանում է, որ թիվ 1 օրակարգը Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության արչեր ծառացած մարտահրավերները բոլորի համար էլ պարզ է, որ գտնվում են այս պահի դերությամբ Արցախում։ Բայց մի կողմից դուք լսեք, թե ինչ արձագանքներ են մեզ ներկայացվում, ես կփորձեմ մի քիչ բարձր խոսել, որ քամին չխանգարի։ Մեզ ասում են, որ ինքնին Արցախ գնալը փաստորեն իրենից ներկայացնում է սադրանք։ Իսկ կներեք, ես ճիշտ եմ հասկանում, որ այդ անկալումը կամ մեկնաբանումը պայմանավորված է Ադրբեջանի վարքագծով կամ թուրք-ադրբեջանական տանդեմի։ Իսկ կներեք, ես էլ այս հարցադրումը շարունակեմ։ Իսկ հնարավոր է հետագայում յան ազգանունը, որ մեզանից յուրաքանչյուրի ազգանունը յանով է ավարտվում, հնարավոր է դա բարձրաձայնելը եւս սադրանք դիտարկվի ինչ որ ժամանակ անց։ Հնարավոր է օրինակ Լեոնիդ Ազգալձյանի անուն տալը, Ասկոլկայի անուն տալը եւս հետագայում սադրանք դիտարկվի։ Հնարավոր է Սպարապետ Վազգեն Սարգսյանի անուն տալը սադրանք դիտարկվի եւ այսպես կարող եմ շարունակել։ Սա նորմալ չէ, սիրելի հայրենակիցներ, սա նորմալ չէ, ասում եք, սա արդեն աբսուրդի է հասնում։ Չի կարելի այսպիսի հոգեվիճակի մեջ մտնել։ Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա ու միշտ մնալու է Արցախի անվտանգության երաշխավորը, Արցախա հայության միշտ կողքին կանգնած, այլ տարբերակ դրան չի կարող լինել։ Այսինքն ինչպես է ստացվում, որ ինքնին Արցախ գնալը վերածվի Հայաստանի նորագույն պատմության մեջ իշխանական դիրքերից հանդես եկողների համար վայնասունի առարկա, եւ միապել դա որակվի որպես սադրանք։ Սա իսկապես կարծում եմ խելագարության կանխավարկած է։ Սա աբսուրդների աբսուրդն է։ Չի կարելի այսպես։ Այսպիսի հոգեվիճակը տեղ չունի հայկական իրականության մեջ։ Երբ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է լինի կզած, այն նաեւ հենց այս իրավիճակների համար ենք ասում։ Ինչ է նշանակում Արցախ չգնալ։ Այսինքն ինչ հորդոր է տալիս այս իշխանությունը մեր հայրենակիցներին։ Ես էլ առիթից օգտվելով նորից կասեմ։ Սիրելի հայրենակիցներ ջան, ընկերներ ջան, Արցախ պետք է գնալ հնարավորինս շատ, որովհետև Արցախը ունի մեր կարիք։ Արցախը հայությունը ունի պարզապես մարդկային ուշադրության կարիք։ Եվ գիտեք, այս բառերը ասելով ես ինքս փորձում եմ պրոյեկտել, թե Հայաստանի նորագույն պատմության մեջ կարելի է պատկերացնել մի իրավիճակ, որ այս բառերը մեկը ասի։ Վստահ եմ, որ ոչ ոք նման բան չէր մտածի, բայց եկել հասել ենք այդ կետին։ Եվ այս կետին հասնելով մենք չենք կարող թույլ տալ այս վիճակը լինի որպես ելակետ, չի կարող այդպես լինել։ Մենք ունենք բազմաթիվ հարցեր, որոնց վերաբերյալ բարձրաձայնումները պետք է լինեն պերմանենտ։ Մենք պետք է մեր հասարակությանը ի վերջո կոմունիկացնենք, որ այս վարքագիծը հայի տեսակի հետ առնչություն չունի։ Հաղթանակած պատմության ընթացքում բազմաթիվ ավելի բարդ դժվարություններ հաղթահարած հայ ազգը չպետք է լինի այս վիճակում, որ ինքնին Արցախ գնալը դիտարկվի սադրանք։ Սա խելագարություն է իսկապես։ Եվ ինչ եմ ուզում նաև հատուկ ասել, որ շատ մեծ ցավ եմ ապրում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից տեղադրվում է Արցախի դրոշը, այն դրոշը, որի համար հազարավոր հերոսներ կյանք են տվել, հազարավոր մեր հայրենակիցներ մարտիրոսվել են հերոսաբար, եւ այդ դրոշը ազգային ժողովի падգամավորի կարգավիճակ ունեցողը ջարդի ազգային ժողովի ամբիոնից։ Սա էլ գիտեք, բնական է, Արցախի դրոշը տեղադրելով Արցախի հարցը չի լուծվում, դա բնական է։ Տար աստված, որ այդպես լիներ, ազնվորեն եմ ասում։ Կարծում եմ մեր հայրենակիցների ստվար զանգվածը կերազեր, որ այդպես լիներ, որ իրականությունը այդպեսի հեշտ ու պարզ լիներ, բայց այդպես չէ։ Բայց մյուս կողմից Արցախի դրոշը այսօր ունի խորուրդ։
Արցախի դրոշի տեղադրումը ունի խորուրդ։ Դա մեր միասնականության մեջ է։ Դա Հայաստան-Արցախ միասնականության մեջ է։ Դա նաև նրանում է կայանում, որ իսկապես մենք պետք է ընդունենք այդ սկզբունքը, որ պաշտպանելով Հայաստանը, պաշտպանում ենք Արցախը, որտեղ մենք տեսանք, որ Արցախի նկատմամբ ցանկացած ճշնամական սպառնալիքի դեպքում Հայաստանի Հանրապետության սահմաններն էլ ուղղակիորեն դրա հետ կապված են լինում։ Հայաստանի Հանրապետության զինվորն է ուղղակիորեն դրա հետ կապված լինում։ Եվ ինձ համար նաև սա էլ իհարկե մեկ այլ հարց է, որին անդրադարձ կկատարենք, ինձ համար հասկանալի չէ, ինչպես կարելի է խոսել այդ ադրբեջանական 5 կետերի մասին եւ միաժամանակ չխոսել Արցախի մասին ունենալով նման հնարավորություն, չխոսել հումանիտար աղետի մասին, չխոսել այն ճշնամական վարկագծի, միջազգային հանցավոր վարկագծի մասին, որը ցուցաբերում է ադրբեջանական ռազմաքաղաքական իշխանություն։ Ինչպես կարելի է։ Ուրեմն հասել ենք այդպիսի կետին, որ դրա մասին չի խոսում իշխանությունը, դրա մասին խուսափում է, Արցախ չի գնում ու այլ մի հատ էլ գնանն էլ որակում է սաբրել։ Չի լինելու այդպես, սիրելի հայրենակիցներ։ Այդպիսի ընկալում Հայաստանում չի լինելու։ Ես դրանում համոզված եմ։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ստվար զանգվածը մեր հայրենակիցների նման կարծիք չունի, չի կիսելու, չի հանդուրժելու։ Շնորհակալություն շատ, սիրելի հայրենակիցներ, կարծում եմ դեռ առիթ նորից կլինի այս ձևաչափով շփվելու։ Շնորհակալություն։